Ողջույն։ Ողջույն։ 11 անց կես մտանք Գայի պողոտա։ Ամսի 17-ին նոյեմբերի։ Եվ քանի աստիճան։ 10։ 2 ժամ առաջ 8 էր։ Ես պատուհանից մի քիչ նկարեցի։ Այստեղ արդեն շատ գեղեցիկ են։ Դեռ։ Վրենիները, չէ՞։ Բայց տեսար են, սկզբինները դեղին էին, այս վերջինները կանաչ։ Ոնց են որոշում, ում ձեռնավրցինը։ Բարդիներն էլ, տես, դեղնականաչ։ Մարդիկ ոնց են ճերմակում, սպիտակում։ Այո։ Այդպես էլ ծառերը։ Օրինակ ես շուտ, այն մյուսը ուշ։ Այդ մեկ երկրորդ աստիճանաբար մեկը, մեկը միանգամից է սպիտակում։ Խոսքով։ Աջի վրա որ սարքում էր, այս շենքերն էլ են ինչ-որ աչքիս դանդաղ գնում։ Ձախ։ Ձախի։ Աջի վրա ինչ են։ Բուտկեք են։ Ախտունգ, ախտունգ։ Չէ։ Մտնում ենք Քանաքեռ Զեյթուն։ Նոր-նորքից մի մոմենտ մտանք Ավան, հետո դե Ավանը շատ կարճ էր, հետո հիմա Քանաքեռ Զեյթունում ենք գտնվում։ Տես ինչ համեստ մերոնք նստել են հետևի նստարանին։ Ոչ մեկը չի հարցնում, «Էս ուր, այ մարդ, մի հատ ասեք, մենք էլ իմանանք, ուր ենք գնում»։ Կասենք, կասենք։ Հասանք Սևակի հետ խաչմերուկ։ Երեկվա կիրակնօրյա ազատ քշելուց հետո չէ, հիմա ինչ էլ չի լինում, արդեն տենց գոհ չենք։ Երեկ շատ հավես էր։ Դե, թու-թու-թու, հիմա մի քիչ շուտ է ժամը, այդքան չի էլի, բայց մի ժամից այստեղ սարսափելի կլինի։ Ահա, Լուլու ջան, ողջույն։ Կացարան ենք անցնում։ Ողջույն։ Թեքվենք։ Ես ոնց սխալ ասեցի այն օրը, Անահիտ, առաջի սիրո երգը։ Այ Ղազարոս Սարյանը, այս դպրոցը, որ իր անունով է, Մարտիրոս Սարյանի տղան, առաջի սիրո երգը կոմպոզիտորը ինքն է ու Առնո Բաբաջանյանը, Արտեմի Այվազյանը չկա։ Հա, մերոնցից մեկը հղում էր դրել, ես միանգամից մտա նայեցի, սխալս բռնացրեցի։ Էս ստեղ, հա, Ահարոնյան փողոց մտանք, հայր։ Բայց սենց ճիշտ ենք գնում։ Շատ։ Էն Դավիթը, որ վարձով ապրում էր, այդտեղ չենք գնում, մեր տղան։ Մամիկոնյան։ Մամիկոնյանց, հա, ճիշտ ենք գնում։ Էս լավ է, էս փողոցը խցանով տաս չի լինում։ Հա, հիմա չկա, ճիշտ է, բայց հիշում ես այն օր Ալիսայից ոնց որ գնում ենք ինչ էր։ Այն վերջում եղավ էլի մի քիչ, էլ քանդում էին որտեղ ճանապարհը։ Էս Ուլնեցի այդ խաչմերուկին ենք մոտենում։ Ահա, ես հասկացա, Ադոնցով հետո նոր կթեքվենք, հա։ Այո։ Թե չես չի պատկերացնում ոնց են գնալու։ Անցանք Ուլնեցին։ Այս սվետաֆորները լավն են, այս նորը։ Փոս էր, այ մարդ։ Այս փողոցով այն օրը լավ զբոսնեցինք, սաղ ծառերը տերևներով բանով նկարեցինք։ Հաշվեցինք։ Հաշվեցինք տերևները։ Էս էլ Այսն ենք անցնում։ Այս մեկ եք մի հատ փորձեմ հայերեն ասեմ։ Հա, իսկ էս ձախ կողմին է ինչ որ կառավարման, չիմանում ինչ տենց դպրոց էր, էդ են սովորացնում մեզ կառավարել ոնց է պետք։ Ես էլ մեկը գրել էր, որ Արմենթելի շենքն են քանդել։ Այ շատ զարմացրեց, այ մարդ, լրիվ նորմալ շենք էր, գեղեցիկ խճանկարով, բանով։ Հա։ Ոնց բռնեցին, քանդեցին։ Շատ անսպասելի էր։ Այս ընկերը ինչ է ուզում անի։ Власть денег։ Փողերի ինչ, իշխանություն։ Իշխանություն։ Եթե հիշում ես, հեղափոխությունը 18 թվի հենց արդեն հենա ուժ էր հավաքում, ես այդ նախադասությունը ասեցի, որ այդ քո ասած власть денег никто не отменял։ Տենց էլ մնաց ինքը, տենում ես։ Այո։ Հեղափոխությունները մի կերպ ժամանակավոր սենց տորմոզ են տալի, բայց հետո էլի գալի ու խեղդում է։ Մենք даже կարծեմ այդ Արմենթելի բանը ֆոյեն մտանք, նայեցինք։ Հա, մենք այդտեղ շատ գործ ենք արել, ծանոթ էր ինձ էլի։ Հասանք Ազատության պողոտա, հայեր։ Չեմ կարող հիշեմ, գիտես, Ազատության պողոտան ոնց էր կոչվում առաջ։ Ես էլ։ Կարող է Տբիլիսյան էր Հա, կոչվում։ Տբիլիսկое շոսսե։ Չէ, շոսսեն հետո է, հիմա, այն խաչմերուկից հետո կոչվում է Թբիլիսյան խճուղի։ Բայց ներքև էլ էր Տբիլիսկое շոսսե, ես տենց եմ հիշում։ Լրիվ տենց էր կոչվում։ Դե թող մերոնք ով հիշում են գրել։ Ինչ ասեմ։ Ես էլ տենց եմ հիշում։ Այո, մեր Google-ը։ Մարդիկ կան արհեստական ինտելեկտով են օգտվում, մենք բնական ինտելեկտով ենք օգտվում մերոնց։ Ժողովուրդ ջան, իմիջիայլոց ասեմ, վիդեոն որ նայում եք, հետո կոմենտները անպայման կարդացեք, որտեղ շատ հաճախ կրկնվում են։ Չէ, շատ կարևոր ու շատ հետաքրքիր ինֆորմացիա է լինում։ Ինչն է կրկնվում։ Մեկը մյուսին չի նայում, նույն բանը գրում է արդեն։ Հա, դե դեռ ոչինչ։ Ավելի վատ է, որ այդ ինֆորմացիան տեղ չի հասնում։ Ափսոս է, լավ բաներ են գրում հաճախ։ Երազ թաղամաս։ Այս սրանց շինարարությունը արագ է գնում, աչքով երևում, էլի։ Ընդհանրապես ինչ որ կազմակերպվածությունը լավն է դուրս գալիս այս թաղամասի։ Դե չհաշված որոշ սխալներ, ասենք այդ տրուբաները բանը, որ վաննան սարքում էին, սա ծուռումուռ էր դրած։ Այն չերևացող բաները էլի, մի քիչ։ Չգիտենք Փարիզում բանը ոնց է ալնում, կամ Ամերիկայում։ Փարիզում ոչ էլ ես այտենց բարձրահարկ շենքեր չտեսա, բացի այն բանից, այն ռայոնը ոնց էր կոչվում։ Դեֆանսը։ Դեֆանսը։ Դե մենք որտեղ Դե նա էլ ադմինիստրատիվ Դե ռայոն մեծ ինչի է պետք այդ հեռու տեղերը գնալ, մենք կենտրոնով ենք պտտվում դրա համար։ Չնայած օրինակ Երևան մեկը գա կենտրոնով պտտվի, լիքը նոր անկապ շենքեր կտենա։ Իսկ այնտեղ չկա։ Դե որտեղ սխալ սարքած, բայց որ ասենք այդ շինարարության մեջ արտասահմանում է կարան տենց անկապ բաներ լինեն, այդ հաստատ։ Ես հիշում եմ ընկերս, որ բան էր, Նյու Յորքում ապրում էր, մեկի տանը։ Ու այդ տանտերը դե վարձակալում էր իհարկե, էլի կար ընդհանուր շենքի տեր, նա էր էլի շենքը վերանորոգում, բան, հետևում ամեն ինչին էլի, ջուրը եւ այլն էլի։ Սա էլ շուտ սարքեցին, չէ՞։ Հա, հա, ստորև են թափով Այս մասերը ընդհանրապես շատ-շատ սարքեցին։ Ինչքան լավ կլներ էս սրանով զբաղվին հենց սկզբից էլ, այդ կենտրոնը ձեռ չտային, մինչև ուղեղները Բա են նրանք, ովքեր երազում էին կենտրոնում ապրել, ինչ ասեն։ Դրանց երազանքի ձեռը կրակն ընկավ խեղճ Երևանը։ Հա, ուրեմն դուշը, Հա։ Ասում ես, ես հազիվ ծորում է։ Չես կարող կարգին լողանաս։ Այդ ընկերուհին ասում է, դե ինքը մեխանիկայից բանից հասկացող մարդ է, ասաց, մի հատ քանդեմ նայեմ, ես խի ասենց։ Վայ, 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 ասում է, հանկարծ տենց բան չանես, այդ տան տերը որ իմացավ, ասում է, ինձ կհանի ստեղից, չգիտեմ ինչ կհանի, ասում է, բայց խի պիտի կհանի մի հատ դուշ բան։ Ասում է, բա որ հանկարծ փչացնես դուշը։ Մի խոսքով, ասել է այդ աղջիկը, գնանք մի հատ տոչնը այդ դուշից առնենք խանութից, նոր դու քանդի։ Այ մարդ ասում եմ, պետք չի, չեմ փչացնի, չէ։ Գնացինք առանք, ասում է։ Էս ոնց էր կոչվում, Գրիբայեդով ուղղակի, թե ինչ որ Գրիբայեդով, չգիտեմ ինչ, չես հիշում ես շենքը, էս մեծ չեմ հիշում։ կամարով։ Բայց մի ձևի մռայլ է այդ բակը։ Սենց շատ իրար մոտ սկզբից է տենց, հետո ներսը նորմալ էր, ոնց որ մտավ։ Նեղ էր Էս է, չէ, Անահիտ Մամիկոնյանցը։ Հա, հա։ Ստեղից թեքվենք։ Մի խոսքով, ոչ, գնացին այդ դուշից առան, լրիվ նույնը։ Եկավ քանդեց, ասում է, մեջը ինչ ելնի, որ լավ ելնի, Անահիտ։ Ցելոֆանի տոպրակի մեջ լիքը բոլտեր ու գայկեք ա, սենց կապած, ու դուշի մեջ ա գցած։ Պատկերացնում ես։ Կարող է հատուկ էր արել, Բա հատուկ, ջուրը էկոնոմի անի։ Հա, որ ջուրը թույլ գա։ Ինչ կայֆ ա իրան դրանից, չգիտեմ, երևի ջրի վարձ չկար առանձին ստերևիթին։ Ասում է, հանեց, գցեցի դեն, այդ աղջիկը էլ եկավ, վայ, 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 սենց, այ մարդ ասում է, քանի ստեղ եմ ելնի, հետ գնալուց էլի հետ կդնեմ այդ ցելոֆանը։ Համ շատ օրինապաշտ են էլի, համ էլ մյուս կողմից խորամանկ մարդիկ կան էլի միշտ էլ։ Էս էլ ցենտր Մամիկոնյանցը։ Էս վայ, էս չէր, ինչքան երիտասարդ տղաներ էին, վայնկամատեր ինչ էր, ասենց հավաքված էին։ Այդտեղ։ Հա։ Շատ-շատ էին, էլի։ Այս շուտ ելներ կնայի ինչ որ, չեմ հիշում ինչ որ այդտեղ։ Էս վրացական հասանք, Անահիտ։ Չէ։ Դե հա։ Հա, հա, հենա։ Էս վրաց Ռոստով-Դոն կոչվում է այս Ճիշտ է, խանութը։ Ճիշտ է, Ռոստով-Դոն էր։ Նայ, այստեղ էլ են շատ։ Հա։ Ու սա ասենց Բայց էս ինչ է։ Երիտասարդ տղաներ են։ Լավ, մինչև դու դե քո գործը զբաղվես, ես կգամ կպարզեմ։ Ուսումնասիրես։ Ստեղ, Նայ։ հա, բայց ստեղ մի վաղտ վայենի կաֆեդրա կար։ Վրացականի վրա կար, հետո ստեղ եկավ իմ ավարտելուց հետո։ Ահա, այս էլ ինձ համար տեղ են պահել, Անահիտ ջան։ Մամիկոնյանց փողոց, այս շենքում ովքեր շուտ են նայում, կհիշեն, մեր տղան էր մի վաղտ վարձով ապրում։ Մենք կարծեմ Համբուրգում էինք, ինքը մի օր վիդեո էր նկարել։ Ես խնդրեցի, ասեցի մի օր Երևանը նկարի, էլի։ Մեր տեղը, մենք բացակայ ենք։ Այս շենքը կհիշեք, մի օր Ադոնցով որ գնում էի, նորակառույցների բակեր մտա։ Այս շենքի բակն էլ էի ուզում մտնեի, բայց այն կողմից տեղ չկար մտնելու։ Հետաքրքիր է, ստեղից կարող է կա տեղ։ Սա ավելի շուտ ա սարքած մի քիչ։ Շատ չէ, բայց այն շենքի այնտեղ աստիճաններ կա, գիտեք, ոնց որ։ Ստեղ էլ սենց բակ է, այս բակում զբոսնել եմ, նայել եմ։ Լավ, հələ գնանք այն երիտասարդների հարցը լուծենք։ Դենանք այդ խեն եկե Ռոստով դուն։ Ուրեմն այս գաստրոնոմը կոչվում է Ռոստով Դոն։ Իսկ այն Արտաշնոցի հետևը, այն որ մի վաղ գաստրոնոմ էր, հիմա էլ չկա, նա Ռիգա էր։ Այն շենքը, որ երևում է, հիշում եք, հրա բակն էլ մտանք, դե հələ լրիվ կառուցած չէր։ Հրացական փողոցի վրա։ Ահա, գնացին երեխեքը։ Կարող է Ռիգա գաս, չէ, Ռիգա չէ, Ռոստով։ Ռոստով Դոնում ամերիկյան ծամուն էին ստացել։ Այս երկուսը մնացին։ Ստեղ մի տեղ դպրոց կա երևի, հա, դուրս էին եկել։ Բարև ձեզ, տղեկ, ստեղ դպրոց որտեղ կա մոտիկ։ Դպրոց թե կողմը։ Քոլեջ։ Քոլեջ, հա։ Քոլեջը վերևն է։ Վերևն է։ Այս YouTube-ի նկարանում է, թե ոնց։ Հա, հա։ Էջի անունը ոնց է։ Երևան every day։ Ես նոր մեքենայով անցնում էի, ստեղ լիքը ձեր հասակակիցներ էին։ Հա, քոլեջ է վերևը դրա համար։ Հա, ուղղակի սուրճ բան էին առնում, հա։ Խառը գալիս են ստեղից են ուտելիք Հա։ վերցնում, այնտեղ բիստրո։ Ինչ քոլեջ է։ Ինֆորմատիկայի քոլեջն է։ Որտեղ է, հեռու է։ Չէ, մի քիչ վերև բարձնեք ձախի վրա եք։ Այս փողոցի վրա է դուրս Հա, գալի։ հենց փողոցի վրա է։ Կանաչ վառոդներ կգտնեք միանգամից։ Դες կարելի է ցույց տալ։ Հա։ Ահա, այս է տղաներ։ Ինֆորմատիկայի քոլեջից։ Այո։ Ավարտվեցին դասերը։ Այսօր։ Երկրորդ ժամն է ավարտվել։ Երկրորդ Հələ երկու ժամը։ ժամ էլ կա։ Դե ձեզ լավ օր տվեք։ Դե գնանք ինֆորմատիկայի քոլեջը, նայենք։ Հա, դե էս ծանոթ երևույթ է, չէ՞։ Շենքի առջևը սենց մանր։ Ինչ անես։ Չնայած ես մի անգամ մի հատ վիդեո տեսա, դոկումենտալնի կադրեր էին։ Համբուրգը պատերազմից հետո, էլի։ Դե ասենք մի 2-3 տարի հետո։ Մի բան հարցնեմ։ Խնդրեմ։ Մոնտաժի կարիք ունեք, որտեվ ես ինքս հենց մոնտաժի աշխատանքով եմ զբաղվում։ Հա։ Եթե վիդեոների համար կարիք կա։ Լավ բան եք առաջարկում, բայց իմ մոտ այդ հնարավոր չի։ Եթե նկատեցիք, մենք ամեն օր ենք նկարում, էլի։ Հա, Հա, այդ, չէ, մի իրիկունը սարքեմ։ Հա։ Չէ։ Բա, ոնց է դա աշխատում, այսինքն վիդեոն ես մի անգամից գցում եք։ Չէ, մոնտաժ ինքս եմ անում, ուղղակի շատ արագ, էլի, օրվա ընթացքում մոնտաժը պետք է հասցնեմ, Ինչ էլի, ծրագրով եք երեկան։ անում։ Ես հեսա մի րոպե անջատեմ նկարահանում եմ, մի հատ ծրագիրը նայեմ։ Տեսաք ինչ լավ տղա է։ Աշխատանքի մասին է մտածում արդեն։ Հարսանիքներ, ծնունդներ է նկարում։ Ասեցի դե այդ ոնց որ դե ամենաընդունված ճանապարհն է այդ աշխարհ մտնելու համար։ Դե Դավիթն էլ էլի տենց սկսեց, չէ՞։ Այդ հարսանիքներ արդեն անգիր գիտեր արարողությունը ոնց պետք է ալնի, այնքան էր նկարել, մասնագետ էր հարսանիքների։ Էն էլ են Գրիբոյեդովը երևաց։ Ես ստեղից մտել եմ։ Մի անգամ ուզում էի այդտեղ։ Այդ վաղտ էլ ստեղից չկարացա ընկնեմ։ Բա ուրա քոլեջը տղեկի։ Հա, մի կնոջ հարցրեցի։ Այս այ է հենց ինֆորմատիկայի քոլեջը։ Հետաքրքիր է, առաջ ինչ ա եղել։ 490։ Մեջն այնքան մանրերը կան, չէ՞։ Հուսով եմ վրացական է, չէ՞։ Այս մանրերը թթու չեն լինի, ժողովուրդ, ինչ եք ասում։ Սա ապելսինն էլ նույն գինն է։ Ապելսինները հեչ լավը չեն մեր, վատն են դառել մի տեսակ։ Այն օրը խոսում էինք տղաները, մեկը Կոլորադոյում էր ապրել մի երկու շաբաթ։ Այնտեղ էր ասում է, ֆանտաստիկ համով ապելսիններ էին։ Ապելսին հայերեն ոնց է։ Նարինջ, հա։ Ազատամարտիկ Արմեն Էմիրյանի հիշատակին 72 թվին ծնվել է, 90 թվին մահացել է։ Հա, սա առաջի պատերազմից է, հա։ Ինչ լավ է, չէ՞, սենց խաղողով։ Այս մեկը չհասկացա, ինչ որ թութ եմ կասկածում, ոնց որ թութ է։ Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջ, պետական ոչ առևտրային կազմակերպություն։ Այդ ի՞նչ է նշանակում, անվճար է, բա այն տղաներին պետք է հարցնեի։ Բայց ինչ հաճելի է, չէ՞։ Կարծում եմ վախտին դպրոց ա եղել, հա, երևի։ Պետական քոլեջ։ Հիշում ենք, շնորհակալ ենք, պարտավոր ենք։ Հա։ Հա, զրուցեցի, բայց խնդրեցին, որ իրանք չլինեն, դե որ խնդրեցին, իհարկե չեն լինի։ Շատ լավ աղջիկներ էին, պատմեցին, դասավանդում են ստեղ։ Ուրեմն նախկինում եղել է տեխնիկում նույն պրոֆիլի, ասեցին, ինֆորմատիկայի։ Ասեցի պետական նշանակում է անվճար, ասեցին չէ, վճարովի է, բայց անվճար մաս էլ կա, լավ սովորողները անվճար է։ Մի խոսքով այդքանը։ Այ չիմացա քանի տարի են սովորում ինֆորմատիկայի քոլեջ։ Պետք է ասեի մի հատ լավ բուֆետ ձեզ մոտ բացեք, այդ ձեր երեխեքը սաղ այնտեղ կուտակվել էին գաստրոնոմի մոտ։ Հələ այ չեմ պատկերացնում, Անահիտ ինչքան երկար այնտեղ կմնա։ Կարելի էր այն մի շենքը գնալ։ Իրիս։ Իրիսը ո՞նց է հայերեն։ Այս հուշարձանը տղաներն են դրել։ Մի անգամ մանրամասն նայեցի, ընկերները զոհվածի։ Չէինք անելու առանց ծառների, չէ՞։ Հա, այս էր աստիճանները, հեն այնտեղից էլ մեկը գալիս է։ Բայց ինչ որ հավեսս կորավ, ժողովուրդ։ Մեքենայում մի հատ նենց հետաքրքիր նյութ կա։ Գնամ այդ կարդամ ավելի լավ է։ Հետո Անահիտի հետ ման կգանք էլ։ Չէ։ Այս բակը լավն էր, մի անգամ եկա, հիշում եմ, բայց կեղտոտ էր շատ այն ժամանակ։ Հիմա էլ մի բան չի, բայց նրանից լավ է։ Համենայն դեպս, հա, ստեղ էլ դպրոց է, հա, ինչ որ սպորտային։ Ընդունելություն սկսած 3 տարեկանից աղջիկների և տղաների պրոֆ ITF Թիքվոնդո, հա, այն տեքվոնդոն է, Federation։ Ախ, այդ հայերեն չեն գրել, որ ես հասկանամ։ Ֆեդերացիայի նախագահ միջազգային Սև գոտի 6-րդ դան Արսեն Գևորգյան։ Առողջ ապրելակերպ, բարոյահոգեբանական դաստիարակություն, վախերի հաղթահարում, ֆիզիկական պատրաստություն, պրոֆեսիոնալ մարդ վարելու բազմաֆունկցիոնալ հնարքների և բանաձևերի վարպետություն և այլն, և այլն։ Մի քիչ շատ որ կարդամ, ես էլ կընդունվեմ, դրա համար էլ կիսատ թողեցի։ Գնացինք։ Լավ է։ Ես կասեի շատ լավ է։ Ահա, մեքենաս էլ սարքեցին, սաղ ջարդուխուրդ էի արել։ Լավ է։ Գիրքս է կարդացի պրծա, չկա Անահիտը։ Համարյա ժամուկես, ահա, զանգ տվեց։ Այո, վերջացրեց։ Դե նստենք գնանք։ Հեսա գալիս է։ Գնացինք։ Այո։ Դու խոստացել էիր ասես ուր ենք գնում, ասեցի՞ր։ Հիշում ես, ասացի կասենք, կասենք։ Դե եկանք էլ, ես հաստատ եմ։ Ցույց տվեցինք, որտեղ ենք։ Հա։ Անահիտին հերթական տարանք ստուգեցինք, ասեցին, լավ է։ Դե իհարկե այդքան պրիբորներ պարզ է, ահագին մանր-մունր բաներ կտան, դեֆեկտներ, Այսինքն համոզվեցինք, որ կենդանի մարդ ես, Անահիտ, դեֆեկտներով, սեփական, ոնց որ ամեն նորմալ մարդու մոտ։ Սիրելիներ, այս ծառը։ Էս ինչ փողոց է, դե ասա։ Մենք այստեղ եղել ենք, հա, բայց չեմ հիշում։ Փողոցի անունը չեմ։ Մալխասյան։ Այստեղ էր, չէ, որ ուժեղ քամի էր։ Հա, սոսկալի ուժեղ։ Հա, այստեղ էր։ Բա ինչի՞ ես այստեղ կանգնում։ Մեզ համար տեղ ազատեցին։ Բա այն անգամ չմտա այդ բակը, որտեղ ինձ քամեր չէի կարա նկարեի։ Գնանք մի քիչ ման գանք բակում։ Հա։ Եթե թողեն մեզ ներս։ Ահա, Մալխասյան փողոց, բայց Բայց այս սրան չնայել հնարավոր։ Դե նայեցինք էլի, Անահիտ։ Հա, բա հələ եթե Մտնեմ մեջը։ Տույան ինչ գեղեցիկ է այս մեկը։ Հիմա էլ Տույան։ Ինչ թարմ գույն ունի, Աստված իմ։ Հա։ Այս բնական է, թե արհեստական է։ Բնական։ Ոնց որ Բա այն մեկը գարուն է, ինչ այն խլամ մեկը տեսք չէ, ունի։ բայց սա ոնց որ գարուն է եկել։ Ես մի քիչ էլ է լավ կանաչ։ Այն անգամ որտեղից մտա, ինչ արի, բան չեմ Էստեղ հիշում, ենք Անահիտ։ մտել, էստեղ դու մտար, ես դուրս եկա։ Total Defense Ուժեղ քամի էր էստեղ շատ։ Ակադեմիա, դե գնա իմացի, այդ ինչ է։ Այ այնտեղ է, տես մուտք կա ինչ որ։ Կա գազալցակայան, չէ, էլեկտրո։ Էս Խիմչիսկան էլ է Լցակայան։ այս փողոցի վրա։ Հա, Խիմչիսկան մի քիչ այն կողմ էր, սա քանդել են, շենքեր են սարքում։ Զարգացման կենտրոն։ Պարային դպրոց, նկարչության դասեր, կանանց մարզասրահ, սրա զարգացման կենտրոն, դասապատրաստումներ։ Ինչ ուզես կա, մարդ։ Արդեն դասապատրաստումներին էլ են, հա։ Դասապատրաստումները լավ կլիներ առանց երեխեքի անեին, երեխեք հանգիստ նստեին, իրանք դասերը անեին։ Ժամանակ ով էր դասապատրաստում։ Вообще ծնողներ չգիտեր ինչ։ Ես даже Ալիսայի Դավիթի վաղ չգիտեի ինչ դասեր ունեն, ինչ են անում։ Այ մարդ, էս այնտեղեն դուրս եկավ, կարայինք այդ րոպեին մտնեինք, տեսար, Անահիտ։ Դե բայց այս դուռը բաց է ինձ թվում է, չէ՞։ Դե թվում է։ Չէ, բաց է։ Ո՞ւմ է պետք էս դուռը։ Դե ինչ։ Այն կողմից դուրս կգամ այն կողմից։ Այն կողմը պետք է դուռ, պետք է դուռ լինի, որ դուրս գանք։ Դուռ չկա։ Կողքից, կոդով, մոդով դուրս եկավ։ Փոքր տարածք է ինչ որ անում։ Ահա, ահա։ Դուրս եկանք։ Հա, բայց մենք այդ բակը դուրս չեկանք այդ մեծ շենքի։ Ես հենց Իրանց բակն է, այսքան հա, ես գեղեցիկ է։ հա, ես մի մոմենտ այդ քամու վաղ քիթս հանեցի, հետո ասի չէ, նկարել հնարավոր չի, հրաժարվեցի, գնացի։ Շատ լավն է, լնային։ Բա լավ եղանակ չլիներ օրը ստեղ անցկացնեինք, Անահիտ։ Տեղեր կա ստեղ անցկացնեինք։ Ռոմանտիկ չես էլի։ Քաղաքից դուրս գնայինք, այդտեղ տեղ օր անցկացնեինք։ Հեսա քաղաքից դուրս ենք։ Բակում ուրիշ շենքի ինչ որ։ Ընդ նայի տանիքին տոնածառներ են աճում։ Տանիքը սարքել են արդեն։ Էս նոր ձև է, տանիքն են սկզբից սարքում։ Ես եթե ճիշտ հասկացա, մերոնցից Հասմիկը, այ ազգանունը չեմ հիշում։ Սիմոնյան։ Ճիշտ է։ Էս շենքում է ապրում։ Հա։ Հա, մի քիչ գնանք գանք, կարող է պատուհանից ստենա մեզ հրավիրի սուրճ։ Չէ, ես ուրիշ տեղ էի պատկերացնում։ Այն մեծ կամարով շենքի կողմերը։ Անահիտ, էս աչքիս։ Այս շատրվանը։ Գիտես այն Շատրվան բանն է չի սարքել, Կարենն է սրա դիզայները ոնց որ։ Բան Ծիրանի, հա։ Հա, չբռնեմ զանգ տամ մի հատ հարցնեմ։ Ինչ լավն են էս ծառերը։ Շատ այ մարդ, էս ինչ Էս բանն է։ ֆանտաստիկ ճաշակ է։ Իվաներ է։ Չէ, հենց այդ է որ Իվան սենց տերև է ունել Հա, մեծ չափսի, Անահիտ։ Բայց շատ սիրուն է։ Հա, ինչ որ հնարած ծառ է։ Ֆանտազիայով։ Արի էս էլ նայենք, թողեցի գնացի։ Դե, այսինքն շնորհքով մարդիկ կան, Անահիտ։ Պատը ամբողջ կարմիր արդեն։ Տեսար ինչ դրախտ բերեցի քեզ։ Շատ սիրուն է։ Ուրիշներին դրախտից վթարում են, իսկ ես քեզ դրախտ հրավիրեցի։ Այս բաներն է ինձ, տես ձկներ էլ կան։ Ձկներ էլ կան։ Հենց այն փոքրներն էլ կան, ձագերը։ Ցուրտ չէ համար ձկներին։ Կարող է տաքացնում է ջուրը։ Չէ, հա, դու էլ արդեն լրիվ դրախտ հնարեցիր։ Մեկ, այս երկուսը որ Բայց տեղից ջուրը սկսեց գալ։ Չէր գալի մինչև Հա, դե մոտիկացած սկսեց գալ։ Սպասի կամերան փոխեմ էլի մի հատ։ Ա, այ քորը, հələ սպասի, լավ մի հատ բան անեմ։ Կամերան փոխեմ։ Ահա, ժողովուրդ ջան, Կարենին զանգ տվեցի, ասեց ես չեմ Արմեն այդ արել, ասեց ես աշակերտներ ունես քաղաքում, ասեց Դդմաշենում, մեծ մասը հիմա այնտեղ եմ ելնում, ճիշտն ասած մի քանի անգամ ես հավաքում էի որ գնամ, տենց էլ չգնացի։ Արվեստի դպրոց եմ բացում։ Դե մնաց երևի հունվարից հետո եղանակները լավանան գնանք։ Սևանի ճանապարհին է։ Ոնց որ թթի տերև չլինի։ Չէ, Նման է։ եթե ինչ որ մի տերևի ուզում ես նմանացնես, ես բիրոզա ոնց է հայերեն։ Այս մեկը կոնկրետ ինչ որ բիրոզային է նման է։ Անայ Դե իրանց բաները Հա, նայ, այս բաներն էլ սպիտակ են։ Կարող է տենց կա։ Կարող է ներկած, հա։ Չէ, կարող է տենց լացելնող բան կա։ Բիրոզա ոնց էր, է։ Չէ, բիրոզը։ Հա, էլի ասենք։ Սոճի։ Չէ, Կեչի։ կեչի։ Այո։ Հա, էլի բիրոզայի ստվոլը, Հա, հա, հաստատ ինչ որ բիրոզայի տարատեսակ է։ Բուն։ Բուն։ Լրիվ իրանց բունն է։ Այս բունն էլ, որ երեխա այդ ման է գալիս, ռուս է, արի իրան հարցնենք։ Իմանա, էլի։ Իրանց ես իմ ուր գնաց, անե, Դե կինը։ Հետ կգա հիմա։ Հա։ Այո, ինքը համան էր գալի։ Գնում գալիս է, հա։ Էս է երեխաների համար է, տես։ Հա, էլի, ստեղից մտնում ես, այնտեղից դուրս ես գալի։ Ես մի հատ մտնեմ, հա, անայ, դեմ չես։ Ոյ։ Է որ ասի, որ չասի, վայ, կարող է եւ մտնես։ Դե շորերս լվացողը դու ես, նենց որ։ Դրա համար տենում ես թույլատրություն եմ հարցնում քեզանից։ Ախր մեր մոտ էլ այդ Գարի Պոտերի պատին այս բույսն էր, ինչ վերացրեցին։ Էս էր հենց։ Բա իհարկե։ Այս գեղեցկությունը վերացրեցին։ Ինձ թվում է պլյուշ է հենց։ Թող մեր Սալվին ասի, էլի Սալվի ջան։ Սալվին գրեց, ես մասնագետ չեմ, լյուբիտել եմ։ Դե լյուբիտել, Սալվի ջան, մեզան շատ գիտես։ Ասա, այս պլյուշա թե ինչ է։ Պա, պա, հələ ընդ նայ։ Անայ, էս այսօր ստենք, այնքան բան կա ուսումնասիրելու։ Էն պուլպուլակն էլ չիմացա, ոնց է, ինչ է։ Ժամանակ առ ժամանակ Հետ գալուց կմոտեն։ Հա, մեկը ատեից պետք է դու։ Չնայած հիմա ներսից ցանկացած տեղից կարաս դուրս գաս։ Ինչ սիրուն է։ Դու պատկերացնում ես, որ արևը խփի, ինչ գեղեցիկ կփայլեն այս տերևները։ Իրանք փայլ ունեն, է, բնական։ Դե նայ, հա։ Ինչ անեմ, արևի հետ խոսամ լավ Գլանցվի։ դուրս գա։ Չէ, արևը այսօր։ Ինչ, Չնայած ինչ։ հենա մի քիչ հա, ինչ որ- Դուրս եկավ, դուրս եկավ։ Հեսա արդեն մի թեթև սկսին Հա, փայլել։ նայ փայլը։ Փայլը գնաց։ Հələ ստեղից ինչ սիրուն են են լացկանները։ Այնտեղ էլ մի հատ տնիկ է, այդ Դոմիկա է, Դե երեխեքին հետաքրքիր է, էլի։ Զրուցարան է մանկական երևի։ Նստեն խոսան իրանց գաղտնիքները, տուն-տուն խաղան։ Ինչ լավ բակ է։ Դա Սենց լավը հələ չէինք հանդիպել։ Այստեղ կաչելիներ կան։ Հա, այնքան լավն է, որ ես ֆուտբոլի դաշտի մասին մոռացա, պատկերացնում ես։ Շատ լավ է։ Այո, Էսը փոքրերի համար է, տես։ Ոտքերը որ հա, մեջը անցկացնեն։ Ինձ պամպերս էլ։ Դե հա։ Էս էլ հեծան, այ հեն է կինը։ Я хотела вас спросить. Էս Անայտը կիմանա։ Յա, էս իսկական են, ինձ թվաց պատին նկարած են։ Էս սիրուն է։ Այո։ Այ մարդ էլ լավ նկարած, չէ, նկարած չի, իսկական է։ Որ էս ի՞նչ ցենտր է։ Էն ինչ է այնտեղ։ Դենանք ուր ենք գնում սենց։ Հեսա մոտիկից ցույց տամ, չասեք Արմենը հնարում է։ Ժողովուրդ, իսկական է։ Հեքիաթային։ Անայտ, արի հեքիաթ եմ քթ էստեղ։ Հələ տես ինչ բույս է։ Հա, ես ստեղից էլ եմ նայում, այստեղ էլ կա։ Հա, բայց ոնց որ նկարած չլինի։ Չի, հա։ Հələ ինչքան նուրբ է այս բանը։ Բնական բույս է։ Ֆանտաստիկ բույս է։ Ասեց այդ կինը, ասեց это берёза։ Հա։ Այո։ Վայ։ Տենում Բայց ես, ասում է, Անայտ։ не знаю, как она называется, ասում է, ինձ թվում է դիզայներները, ասում է, իրանք են ինչ որ տենց բան ստեղծել։ Ծռել։ Ես Միջուրին Որտեւ ես ահա։ հարցրի պլակուչ։ Հələ էս մեկը ինչ լավն է, էս վերևը կանաչ, Դու հել այնտեղ նայ, այն պատին նայ։ նայել եմ։ Այո։ Էս էլի քեզ ֆուտբոլի դաշտ, թող վառը բանը չլինի, դարպասներ, երևի խաղան։ Հա, լավ դաշտ է։ Չեն թողի, կասեն Բա խոտը այնտեղ փչացնում ի՞նչ է։ եք։ Էդ էլ երևի բասկետբոլի, հա։ Չգիտեմ, Անայտ Ինչի ջան։ համար է այդ։ Не знаю։ Այս պատը դզեց։ Տենց են ասում։ Տենց է պետք ասել։ Ես այս մեկը, հələ մի հատ էս գույները նայ։ Այս փոքրիկ։ Հա, Ոնց որ անյութինը գլազկի լինեն, չէ՞, հեռվից։ Այս փոքրը այ ներքևը։ որտես ինչ է։ Սա հասարակ դիզայների գործ չի։ Սա լուրջ մասնագետ է։ Գնացել ես իմ որտեղ սովորել է։ Լեն վարդագույնը ինչ սիրուն է։ Այո։ Այ այս վառ վարդագույնն է նկարի։ Գնացինք վառ վարդագույն նկարելու։ Հեռվից է գեղեցիկ շատ։ Էս մեջտեղինի հետ ես։ Այո, Նայ, ցույց եմ տալի։ Սրա հետ։ ոչ, այ սրա հետ։ Ախ, սրա հետ ես։ Բա վառ վարդագույնը ո՞ր մեկն էր, այ Արմեն։ Դա չէ, մեկ ավելի սիրուն է, հələ նայ։ Բայց նա նրան չի կարելի ասել վարդագույն, իսկ սա կարելի է ասել։ Չէ, ինձ սա դուր եկավ։ Բոլորն էլ գեղեցիկ են։ Մեկը կա, որ գեղեցիկ չլինի։ Շատ հետաքրքիր է։ Շեդևր է, այ մարդ։ Հեռվից գիտես, ես մտածի ինչ որ ներկ ա թափած, թափված պատի վրա, էլ մի տենց հեռվից։ Բայց ծառեր են Այո։ բոլորը։ Օրինակ, սա բարդի է հաստատ։ Արդեն կարան անուններ տակը գրեն, չէ՞, ոնց որ նկարների տակ են գրում։ Ուղղակի այս խոտը խոնավ է, ես մի քիչ սառեցի, գիտես։ Գնացինք Անահիտ ջան։ Էնա, այնտեղ էլ նայի կանաչներն են։ Այնտեղ էլ նա թանաքագույներ է։ Հա։ Հա, քեզ այդ վտանգավոր է գույները սխալ Էն էլ ասելը։ մյուս բակն է, տես, այստեղից փակ է, բայց այն կողմից երևի էլ է բակ է, որտեղ շարունակվում են այդ Հա, պատի վրայի երևույթները։ պատի վրայի անշնորհքությունները շարունակվում են։ Կլաս։ Լավ, Ժորժ ջան, ես տնա լրիվ պատկերացրեցիք էլ ծնգլահան չանեմ։ Դեպքի վայրը։ Повторение мать учения։ Դե որ ես դանդաղ եմ հասկանում էլ, դրա համար երկար եմ ցույց տալի։ Սառնա։ Հիմա մի հատ Անահիտին նկարենք։ Հələ որ էս պատը ընտրեցինք, բայց հետո Ինչա՞։ Արևը դուրս եկավ, ոնց սկսեցին։ Վառ գույներ էլի դառան։ Հա։ Գնացինք։ Իսկ լավ տեղեր ա, Պահկվոցի, օրինակ։ Լուսանկյունի փոքր երեխեքի համար էլի։ Չէ՞։ Էս էլ հեծանիվը պահկվել է Հա, հեծանիվը։ Տիրոջից։ Рай просто. Երեխան քնած է մի։ А, спит, да, ребенок? Я посмотрела эти березки, здравствуйте. Посмотрела, эти березы называются либо повислая береза, либо плакучая, то есть вот названия Да, те и да. другие, да. Очень И То есть они- она в природе есть? Нет, это искусственно выведенная. Искусственно Да, выведена? Но здесь вывели прямо во Ну, дворе знаете, у нас или? в России, вот я из России, из Санкт-Петербурга. А там да. У нас выведели, да, уже давно, такие? Да, уже вот очень. Да, есть. Да, Ну, именно чудесно. Такое, такие растения есть? Но у нас у вас? нет. Ну это просто чудо. Да. Это Я даже над не каждым поверил. Деревцем они работали специально, чтобы такой силуэт получить. Это же тот же Это самый вот то же плющ. самое, да, это Да. плющ там. Да. Мне сказали, что это дикий виноград Да. называется, да. И что вот на крыше вот там вот такие вот фигурки, если вы видели, вот они тоже собираются оплести. Тоже. Серьезно? Там Да. тоже, Я не да, да, вижу будет? фигурок. Что за фигурки? Вот по углам? Это вот издалека видно, вот на этом доме, там наверху такие сделаны конструкции металлические. А, Там Да. собираются их оплести. Обрастут Вообще говоря, там плющем. очень красивый сад, еще красивее, чем здесь. Вот я просто с ландшафтным тут А как садовником туда попасть? Сказали, Или- через управляющую компанию. Да, так, да? Надо подойти, да, там. Ага. Но уже готов сад или Ну, работы частично. ведутся? Ну, там сказали, что уже красивее, чем здесь даже. Мне сказали. Посмотрите, здесь уже населенные такие. Да. А это Բա ժողովուրդ։ Բա, Դեռ ասաց վերևում կա, այգի Ինքը չի եղել։ ամառային, այո։ Ասում է պատմում են Ավելի գեղեցիկ ավելի գեղեցիկ է, բայց այնտեղ ինչ որ ասում է ադմինիստրացիայի միջոցով կարելի է այնտեղ։ Հա։ Դե լավ, էս մի օրվա համար այսքան գեղեցկություն բավական է։ Հələ նայ էս, բա։ Էս ինչ ձև են, էլի պլակուչի։ Հա, իմիջիայլոց ասեց կինը, անունը ափսոս չհարցրեցինք, որ էդ բանա, արիստական ձևի սորտ է։ Նկարել եմ սոխ։ Հա, ռուսերեն, հա, դու ուզում ես թարգմանես։ հայերեն։ Հա, բա իրանց զգուշացրեցի։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Բայց էս ելերն էլ, չէ, ինչ հետաքրքիր են։ Հա, այս մասնագետներին հրավիրեին բուսաբանական մի քիչ։ Հոյակապ է, հա։ Հələ էս Արմեն, բա էս։ Էս ելը, հələ Հա։ նայ։ Էս հետաքրքիր է, խումբ է, թե ինչ որ, երևի խումբ է, չէ՞։ Դե մի հոգի դժվար Դիզայներական։ կարողանար այդքան բանով Հա, զբաղվել։ կուզենայի այդ մասնագետներին հանդիպեի մի հատ։ Բա այնտեղ նայ, Անահիտ, այն քարերով ինչեր են։ Գնանք, բայց էս դու նկարեցի՞ր էս երկու բանը։ Ծառը։ Հա, Սա էլ է, էլի այդ նույն սիստեմայով ճիշտ է։ արհեստական ստեղծել են։ Մի խոսքով ցանկացած ծառին կարում են լացացնեն։ Եվ տխրացնեն ավելի։ Սկզբից տխրացնեն, հետո լացացնեն։ Հրաշք է ուղղակի։ Ինչա, գնանք այդ քարերն են նայ։ Հա, այդ քարերը կենդանիներ են ամեն մեկը։ Այ այն մեկը ոնց որ բուհը լինի, չէ՞։ Հա, Հեռվից, բայց մոտիկից ինչ որ արջի է նման ավելի։ շատ զիլ է։ Էլի կամերան փոխեմ, մորդ հավես չկա։ Էս մեկը։ Սա բան է, ուլիտկը։Յա, Բայց դե սա սարքած է, նա բնական քարեր են, կարող է մի քիչ տաշած բան, բայց սա Կարծում ես, սպասի մի հատ կամերան փոխեմ всё-таки։ Բայց այս մասը ոնց է, չէ, մի քիչ տաշած է, հա, պոզերի մասը։ Շատ զիլ է։ Իսկ էս երևի մետաղ է, հա, տես ժանգը, Մետաղից է այդ, հա։ ժանգը իջել է։ Շատ սիրուն է։ Իսկ մեջտեղը ինչ է, այդ պառկած քարերից։ Դե Անահիտ, հիմա տենց Հա, տես չիրիպախայի նման է։ միանշանակ երևի չի լինի։ Չէ, Ալի։ Ֆանտազիայի վրա է։ Չի, չէ, հեռվից շատ նման էր չիրիպախայի։ Էս էլ թաթերն է։ Ո՞րը։ Կրյա, հա։ Կրյա, այո։ Էս է մռութը։ Էն պանցիրն է, դե հայերեն չգիտեմ ոնց է։ Էսը թաթերն են ասենց։ Այն երկու հատ, ու ստեղ երկու Այդ ինչ հատ։ չափի կրյա է, Անահիտ։ Դե հեքիաթային։ Լավ։ Ժողովուրդ, ես չհասկացա Անահիտի ասածը, Հեռվից եթե որ դուք գնանք, հասկացաք։ ավելի լավ կերևա։ Սենց էլի թաթերը առաջ ա գցել, ինքը գնում ա էլի, քայլում ա։ Էս մեկը գլուխն ա էս։ Այս է, սա է գլուխը, էս էլ աչքը։ Իրոք Անահիտ։ Էս գլուխն ա։ Այո։ Ա, նոր հասկացա։ Էս գլուխն ա, էս են մի ոտն ա, հա։ Էս մյուս ոտն ա։ Դուք էստեղ ապրում եք, թե աշխատում։ Չէ, աշխատում։ Հա, ուզում ենք իմանանք, էս որ դիզայներներն են։ Այդ մի հոգի ա այսքանով զբաղվել։ Էս ինչ ֆանտաստիկ դիզայներներ են։ Որտեղ են սովորել։ Մի հոգի ա ասեց։ Մի հոգի ա, կին ա։ Կին ա, հայ ա։ Շատ Բայց մենակ էս գործով ա զբաղվում, էլի երև։ Չէ, ինքը մենակ այդ գործով ա զբաղվում։ Հա, լավ է։ Տեղացի ա, երևանցի։ Անունը չեք ասում։ Աննա է, օֆիսում կարող ա ինքը դաժե օֆիսում էլ։ Որտեղ ա այդ օֆիսը։ Երկրորդ շենքի կենտրոնական ճանապարհից մեջտեղի մասն ա մուտքը, օֆիսը տեղ։ Անունը ո՞նց ա օֆիս։ Չէ, օֆիս CBS ա, գրված ա վերևն։ CDS, CBS։ CBS։ Եղավ, շնորհակալություն։ Այ քեզ տաղանդավոր Աննա։ Մենք էլ մտածում էինք ինչ-որ խումբ ա, Հա, իսկ տես մի հոգի այսքան։ Էս են բանի տիպի է, հա, երևի։ Ես չեմ տեսել, բայց լսել եմ։ Ճապոնական այգիներ կան, է, սատ կամնեի բան ինչ որ սենց է կոչվում։ Այս սա էլ ա, տես մռութ, այս մեկը։ Աչքը փորած ա։ Հա։ Էս աչքը են բանի նման ա, չէ՞։ Իսկ այ են Արմեն, հեռու մի գնա։ Նա համբուրվող զույգ ա։ Այ են։ Այ իմ տեղը կանգնում, Հասկացա, որ տեսնես։ հասկացա։ Այդ մեկը տեսա։ Այն կրյան լավ էր գտել այն արդեն։ Հա։ Ստեղ են մեր ծանոթ Աշոտին ա պետք բերել, որ քարեր էր հավաքում, հիշում ես։ Ա, Այսենց։ ինչ քար ա, գրաբա։ Տա ես իմ ինչ քարը։ Ոնց որ պեմզայի նման ա, չէ՞։ Շատ ա։ Չէ, էս դրսի շերտն ա տենց, ինքը պինդ քար ա։ Բազալտ ա։ Չնայած ծակոտ կին ունի, հենա էս Հա, ունի, տես ինտեղ։ Էս գործիքով ծակել են, տես ֆակտուրան երևում ա քարի։ Իսկ հիմա բան ա, Նա էլ ա համբուրվող զույգ, այն դիմացը։ չէ, չէ, բազալտ ա։ Հա, դե քո աչքին սա համբուրվող զույգեր Դե են։ հիմա էս ավելի շատ են պացիլուի նման ա Կլիմտի, տես։ Այս մեկը։ Ներքևն ա ինքը աղջիկը, տղան վերևից։ Հա, Կլիմտը ստեղից է պացիլուի նկարը։ Ընտիր է։ Այստեղ լույսեր են, այս գիշերը լուսավորվում է։ Այո։ Լույսերը, հա, ես էլ մտածում էի ջրող սարքեր են, ասում էի, այս քարերին խի են ջրող բան դրել։ Այս խխունջը լավ էր, չէ՞, հատուկ։ Այս մի հատը։ Ասա որ լավը չի, այ մարդ։ Տաղանդավոր Աննա։ Կամպանիա է, էլի, կառուցող։ Իմանայինք, տես ինչ լավ կամպանիա է։ Դες այգին որ հանես, այնտեղ առանձնապես մի բան չի մնում։ Իսկ ինչ գիտես, կարող է շատ լավ բնակարան է։ Կոնկրետ ինձ էս պատուհաններին է շատ դուր գալի, ֆրանսիական, մինչև գետին։ Հա։ Այո, ու տես դրսից բան է արած։ Հա, հասկացա, Փակած է, որ ապակի։ հանկարծ երեխա բան Ահա, դուրս չթռնի մեջից։ Պիրիլա է ոնց որ էլի ապակուց։ Կարող է։ Մերոնք ովքեր հնարավորություն ունեն, թող գնեն այստեղ բնակարան։ Ես մտածում եմ կլինի բնակարաններ դեռ։ Հանձնարարություն տվեցիր, հա։ Առաջարկեցի։ Այո, հրաշքները շարունակվում են։ Այսինքն սովորական կեչիներ են, տես։ Հա։ Լացկան չէ, էս մեկը։ Բայց տերևները ոնց որ մանր են ավելի, նախոշոր էր։ Դե հիմա Քարերը ոնց են գրել ասեն։ Բա Աննան ուժեղ աղջիկ է։ Չէ, հենվել է էլի, տես իրար որ չգնեն էլի հանկարծ։ Հա։ Կարող է բան է, Ուժեղ ցնցումի։ մեջից երկաթներով իրար Հա, է, ինչ որ հեն է երևում է։ Երևում է, որ ամրացած Հա, է։ իհարկե, բա ասած կոնստրուկցիան ոնց կարա մնա։ Այն մեկը լրիվ, բայց նա կեչի չի։ Չէ։ Վայ, հələ ստեղ ինձ սիրուն է, Հա, Անահիտ։ ես տեսա հեռվից արդեն։ Բա խի չասեցիր ինձ։ Դե չի ուզում ընդհատեի քեզ։ Հա։ Դե Արե ձեզ։ Շամի սկսվեց։ Հələ ինչ լավ ջուրը գալիս է։ Հա։ Առվակը հետո Ստեղ էլ երևի տենց գույնավոր կլինի թումբը, չէ՞, ոնց որ այնտեղ է։ Կարող է։ Առվակը ի՞նչ է։ Առվակը դառնում է հետո ինչ։ Էս ոնց է կոչվում։ Ջրվեժիկ։ Փոքրիկ ջրվեժ։ Կլաս։ Սա այն տղան ավելի Հակված էր գեղեցկությանը, Այո, հա։ էս исполнительно։ Էս ինչ է։ Ինչ քար է, մարմար։ Չէ, էս մեկը տրավերտին է հաստատ, մնացածը տեր չեմ, հա, նրանք էլ են ոնց որ տրավերտին։ Դե, հա, տրավերտինը մարմարոյի բանն է, չէ՞, ռազմնագիրն է։ Ոնց որ ցոգոլը ծիրանի։ Լավ էլ։ Ինչ, խակ մարմար է։ Չէ, տրավերտինը տրավերտին է, իհարկե։ Ավազակ է, էս փոքր տեղը։ Էս լավ է, չէ՞, էս որ թողել են ասենց մեքենաները, բանը, ինձ Հա, էս երևի դիզայնի մեջ մտնում է, հա, այդ բաները։ Մտածում ես։ Հա, ինձ թվում է, հա։ Էն էլ անցքը։ Այստեղից երևում է բանը, լույսը։ Հա, Այն կողմից իհարկե։ լույս չէր երևում։ Այն, հա, այստեղից ավելի շատ։ Նայ ինչ լավն է էս։ Այստեղ որ կան, Վիսետկան։ ավելի շատ։ Հա։ Իմ տեղը։ Հա, դե քո տեղը միշտ ամենալավն է։ Դե ես կոլոտ եմ։ Քեզանից ցածր է հասակ, դրա համար։ Այսինքն երեխաների համար սարքածները դու ավելի շուտ ես տենում։ Շատ լավ է, էլի տես ինչ տարածք ա միանգամից ստացվել գեղեցիկ էլի։ Այնտեղ ինձ կնկարես, ես հիմա կկանգնեմ կամ կնստեմ։ Լավ է, Անա, դե չավս չկա։ Դե հիմա։ Ո՞վ ա քեզ հարցնում։ Օ, Ռիբինը։ Յա։ Հա, ճիշտ է։ Բայց խի հենց Ռիբինը։ Էն էլ ա Ռիբինը, բա էլ ի՞նչ ա։ Սպասի, կամերան փոխեմ։ Այս հենց ա Ռիբինը, ընտենում եք։ Այնտեղ գրված ա ինչ ա, Արմեն։ Որտեղ։ Դու բան չեմ հասկանում։ Լավ, դու կարդա, պատմի։ Ռիբինը, այո, հայերեն Աբոսենի։ Ինչ։ Արոսենի։ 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 Այո։ Ռուսերեն Ռիբինը։ Երկու հատ են Ռիբինաները։ Ռիբինուշկիկը։ Բայց սենց փոքր ու սենց շատ պտուղներ ա տվել։ Հա ջան։ Ես ուզում եմ նկարվել այստեղ։ Աննային որտեղ կարանք տեսնենք։ Ո՞վ։ Աննայի, ով է սա ստեղծել ա։ Չգիտեք։ Ասեցին, էս շենքում ա նստում։ Հələ մի հատ ես էս պուլպուլակը պարզեմ, ժողովուրդ։ Մնում, մնում, մեկ էլ ջուր ա գալի։ Հետաքրքիր ա, խմելու ա։ Ահա, կտրվեց, նայեք։ Հետո մեկ էլ ինքն իրան դուրս ա գալի։ Այնտեղ էլ շուշաններ են։ Բոլոր այդ ծաղիկները էլ են, պատկերացնում եք։ Լավ, գնամ Անահիտին նկարեմ։ Ստեղծած Անահիտը գործերը ցույց զրուցում է կտան։ Ապա Աննայի առավոտյան հետ։ կտեսնեք արդեն։ Ստեղ չի, հա։ Դուրսն ա։ Ափսոս, դուք էստեղ չեք, մի քիչ ձեզ հետ ծանոթանայինք ու զրուցեինք։ Հա, ափսոս, իհարկե։ Որտեղ ա սովորել, Անահիտ, մի հատ հարցրա էլի։ Սովորել, Աննա։ Ինչ։ Օ, ինքնույս եք նույնիսկ։ Հա։ Այսինքն կրթություն կոնկրետ էս դիզայնի վերաբերյալ չեք ստացել։ Օ, Ֆանտաստիկա։ Իսկ վաղուց եք այդ գործով զբաղվում։ 18 տարի։ Օ, այդ քանի տարեկան եք, եթե կարելի է իմանալ։ Ախ, նույնիսկ այդքան է։ Դժվար ինձանից մեծ լինել։ Որ բան, նայեք, կտեսնեք ինձ։ Հարցնում ա, ինչքան ժամանակում եք ստեղծել այս գեղեցկությունը։ Քանի օր։ Ոնց օր։ Մի տարի։ Հա, դե մի տարի էլ է խելքին մոտ է։ Ախ, մեկ ամիս ամեն կտորը առանձին բաժանված է կտորների։ Ես ամուսնուս եմ պատմում, էլի, որ ինքը ասի կամերայի մեջ։ Ամեն կտորը մի ամիս, հա։ Մեզ շատ հիացրեց այն պատի վրայի բաները, ծառերը, տարբեր գույն։ Այդ շատ, ես даже չեմ պատկերացնում, այդ ոնց է կարել։ Մտախաղացումը ֆանտաստիկա։ Գիտեք, ձեր ձայնը շատ հեռվից է լսվում, չլսեցի։ Ընդամենը 2 ամսում է սաղ գործը արվել։ Վաղ մենք ենք։ Հա, 2 ամիս տևեց, իսկապես։ Շատ ուզեցի։ Շատ արագ է։ Հողերը, բաները, վայ, արել ենք էլի։ Ես եկա քարերը, բանը, չէ, կռանով, բանով, ընդ որ կային են Դրանք քարերը։ ուրիշ մարդիկ են բերում տները։ Հա, բայց իրա Էլի նկարածով, Այս քարերը ուրիշ մարդիկ են տեղադրում։ հա, մի քանի բան է Հա, աշխատում, Իսկ հա։ մենք մստեղ տիրություն Կանաչապատման Հա, բանով է Ես գործով եք։ տիրություն եմ անում այստեղ։ Հա, Հա, երնեք ձեզ, Աննայի հետ եմ էլի։ գեղեցիկ տեղ եք աշխատում։ Աննայի հետ եմ աշխատում։ Հա, Այո։ հա, արևը դուրս եկավ, Բայց քամին էլ հետը մի քիչ սկսվեց, տես, փայլատակեց։ թփրտում են, փայլատակում եւ թփրտում են։ Աննան ուղղակի ապշեցրեց։ Ու պատկերացնում ես, Արմեն, մի ամսվում, մի ամիս այս մի շենքի դիմացի մասը մի ամսում արել։ Այն տղամարդը ասեց, են երկրորդ մասը, էլի մի ամսում։ հա, բայց ոչ քարերը բանը, էլի, այլ կանաչ։ Բայց պուլպուլակը նկարեցի, Արմեն։ Հա, ես տենց էլ չհասկացա, երբ է որոշում։ Այո, այ սենց, երբ որ էստեղ ես կանգնում, ինքը որոշում Հələ է հետ գալ։ գնա։ Ախի է գալի էլի։ Давай, Դե բա մի քիչ պետք է գա, հետո կտրվի։ հələ սպասում։ Հա, էլի։ Այ քեզ ցենտր բան, լուծում։ Էս ոնց որ Պիտերգոֆում, չէ, են բաները։ Դոժջի, Այ գրիբոկ։ լավ է, անայ ոնց ֆայնեցիր։ Հարցավոր տալիս ես Հիմա արդեն комплекс неполноценности ասած։ Գնա կողքից։ Հեռանում եմ։ Հեռացիր։ Հավ գնացինք, այդ տանիքը հավես չկա արդեն, հələ այդ հալից ընկա։ Նամանավանդ ասեց, որ Իսկ ինձ այն մարդը ցույց տվեց տանիքը նկարած հա, վիդեո, այո։ Դեռ ավարտված չի, արտ-օբյեկտներ պետք է այնտեղ ստեղծվեն։ Թե ստեղծվել էր, այ չհասկացա։ Դու որ խոսում ես, ձայնը լավ է լսվում։ Մոտիկ է։ հա, շատ լավ է։ Չէ, ուրեմն հեռախոսից է, շատ հեռվից է Երևի։ լսվում։ Ու դուք հենց սկսում էիք խոսել, ես ընդհանրապես չէի լսում իրա ձայնը։ Հա։ Դե վերջ, հայեր, գնացինք, ինչքան էլ լավ է, լավ չի։ Մենք էլ մեր գործերը, մենք Այս էլ մեր շատ է, չէ, պլանները։ գեղեցիկ է։ Տերևներ էս կանաչի վրա։ Էս էլ հեռվից ֆիկուսի տերևների էր նման, չէ՞։ Մի քիչ մանրամասն ցույց տանք, Սալվին ու Սաշան էլ իրանց մոտ սենց բաներ անեն, չէ՞։ Այդ կնոջը ասում եմ լրիվ, հետո ես խոսացի մի հատ էլ իմ Աննային, հեռախոսով Աննային, այո։ Ասում եմ այդ լրիվ ինքնուս եք, ասում է լրիվ, Այո, Բանը 18 նրանումն է, տարի ասում է։ զբաղվում եմ դրանով։ որ այդ գործը պետքա շատ-շատ սիրես։ Այ Այո, հետաքրքիր է, մեծ չէ՞։ համբերություն է պետք ունենալ։ Ու սեր։ Դե սերից բացի էլի, իհարկե։ Լավ էլ ոչ մի բան նկարելու հավես չունեմ, Անահիտ։ Հայեր ջան, լավ մնաք, ձեզ սեր ու համբերություն։ Դուք էլ, դուք էլ, ձեզ էլ։ առողջություն։ Եվ խաղաղություն բոլորիս։ Դե վերջ։ Հասցեն էլ իմացանք, Մալխասյան 4 եւ 6 կողքի մի շենքը հա, 6-ը, մյուսը 4։ Էս էլ են ռեհաններն են։ Հա։ Ճիշտ ես։ Այս բարձրաձայնեմ, որ վերջի կադրն է, որ էլ չնկարեմ։ Ցտեսություն։ Եվս Գեղեցկություն։ տեսություն։ Այս Մալխասյանց փողոցը, հայր։ Մի հատ սենց մեքենա եք նստում ու գալիս եք ստեղ բնակարան եք առնում։ Ոչ պակաս, այսինց մեքենա։ Հա, էս է։ Էս մեկը Մալխասյանց 4-ն է, Էն մյուսը Մալխասյանց էն մյուսը Մալխասյանց 6-ն է։ Դե հասցեն իմացաք, մեզ էլ հարցեր չտաք, ինչ որ Ինչ գիտեինք, գիտեինք, ասեցինք ձեզ։ սաղ ասեցինք ձեզ։ Եւ ցուցադրեցինք ամբողջը։ Այո։ Հա, գները չիմացանք, դե լավ։